Եթե չեղեցեք, որովհետե այդ ոստիկանների սուսմունքները անհարկավոր է, քանդիր են։ Ասում են թարմետողներին մենք բերման են ենթարկում, ապտում են այդ մասում չկասկան, որսով չեն ասում։ Կամ սազգիշները, կամ սուսմունքը տպավորություն ստեղծելու, որ թարմետողները ներեն։ Այս տղայիններ են թարմետելու համար պաստոր են բերման ենթարկել որպես կասկածյալ, բայց էլի բաց են, որպես նույն կասկած չեն նստել։ Սա իմ հայտարարությունը, սա անում եմ ինչու, որ մեղավորի հսկած գործն է սա։ Որ երբ որ մենք ուզում ենք օբյեկտիվ քննություն գնալ, մեղադրողը անընդհատ առաքում է դրա դեմ։ Այս ամեն առաքությանը իմ էս հայտարարություն, սենց մի հայտարարություն է լինելը, որ ծի շատ պարզելված է ինչ գործ են սարքել։ Ուրեմն, ես գրտում եմ, որ ձեր հայտարարությունը տեղի չէ։ Եվ հիասկացա, դուք պետք է գնա հակարտակ, իմ որդովությունը։ Այդ ռեպլիկները բայցես։ Բարի եղեք, կամները լսովի տեղում։ Ես նիկված եմ արգելում